Ողջույն բոլորին, ես Միկա Թանգյանն եմ եւ իմ ընդհանուր ունեցվածքը գերազանցում է նույնիսկ Իլոն Մասկի ունեցվածքին։ Իսկ դուք ինչ եք ասում, իհարկե չեմ հավատում։ Մենք մեր հաղորդման շրջանակներում կունենանք երկու հիանալի հյուրեր, որոնց հետ կանցնենք երեք շատ հետաքրքիր փուլեր։ Իսկ թե ով են այսօրվա մեր հյուրերը, եկեք հենց հիմա դիմավորենք։ Եվ այսպիսով շատ տաղանդավոր մի անձնավորություն, և դուք նրան հաստատ տեսել եք Երևանյան երեկոյում։ Դիմավորեք Զարա Մարկոսյան։ Զարջան, պրիեթ։ Ո՞նց ես։ Ընտիր։ Ո՞նց է գործերը։ Ընտիր։ Դու չես հավատում։ Ընտիր չի գնում։ Այսօր դու եկել ես մեր շոուին հյուր, չեմ հավատում շոուին։ Ընդհանրապես եղել է, որ քեզ ինչ-որ բան ասեն, ասես չեմ հավատում, ասես կպած մինչև վերջ ասես չեմ հավատում։ Եղել է այսօր։ Հենց այսօր։ Շատ լավ, եկեք դիմավորենք մեր հաջորդ հյուրին, հիանալի երգիչ, լիքը թույն հիթերի հեղինակ, Գևորգ Մարտիրոսյան։ Գև ջան, բարև։ Ո՞նց ես։ Ինքն էլ է հյուր։ Ընդրել ես տեղ։ Ոնց ես Գև ջան, ոնց է տրամադրությունը։ Այսօր իրար հետ անցնելու ենք երեք շատ հետաքրքիր փուլեր, և առաջին փուլը փաստերն է։ Փաստերի փուլն է։ Գնացինք։ Դե ինձ սիրելի հեռուստադիտողները, հա և մեկնարկեց մեր առաջին փուլը, որի անունն է փաստեր։ Այս փուլում դուք իրար հետ մրցելու եք, եկեք կրճատ ձեզ պատմեմ խաղի կանոնների մասին։ Ձեր առջև կան դրված թերթիկներ, որոնց վրա գրված են ձեր մասին փաստեր, կամ ճիշտ, կամ սուտ։ Դուք պետք է կարդաք եւ ներկայացնեք այնպես, իբրև այդ փաստը ճիշտ է։ Եկեք որոշենք, թե ով է սկսում եւ ով է առաջինը կարդում։ Ձո Զարան կարդա։ Զար ջան, զիջում ենք տեղը։ Ես լավ չեմ կարդում, որ այդ արանքում անգիրան եմ, էլի վարժ կարդում։ Եվ ջան։ Եվ այսպիսով առաջին փաստը։ Ես մեկ գիշեր սխալմամբ քնել եմ ուրիշի տանը։ Ահա, դա քրքիր է։ Ուրիշի տանը, այսինքն ուրիշը բարեկամ կարող լինի, չէ՞, նաև այս դեպքում։ Նայած ով ոնց է գտնում։ Առաջի այսքից բարեկամ է, բայց ուրիշի տանը։ Ոչ բոլոր բարեկամներն են մեզ բարեկամ գերում։ Իս դու բանը, ինչ որ ալկոհոլի տակ ես եղել, թե ոնց։ Անալիզ չեմ անձնի, չգիտեմ։ Չէ, եթե շատ խմածել ես, որ եթե ուրիշի տուն քնես, չճոք ես։ Դու երբևից ինձ նկատել ես շատ խմածել։ Չէ, եթե հերկում ենք, հետևաբար։ Հետևաբար։ Հարցը որտեղ է եղել, ուր դեր։ Հա, որտեղ, լավ, հա, որ մայրիկը։ Երևանի մեջ է եղել։ Ոչ։ Դու գիտակցելով ես քնել, թե անգիտակցաբար։ Ես կան ժամանակ չէի ուզում ասել։ Ուզում չէ, մի հատ էլ կարծես հարցը, ոնց էր գրացը, ոչ մի հատ էլ չեմ պատմում, թե դա քիրա կոմոդքի թելը։ Ոնց էր գրացը, հլը մի հատ էլ կարթա։ Ես արդեն կարթացել եմ։ Մի հատ էլ կարթալ եմ։ Իմաստերն էր։ Չէ, կարթա, խնդրում եմ կարթալ։ Ես մեկ գիշեր սխալմամբ քնել եմ ուրիշի տանը։ Չէ, ես չեմ հավատում, լավ սար։ Որովհետև դու լավ գիտես իմ էությունը, թե ոնց։ Որովհետև ոնց կարաս սխալմամբ քնես ուրիշի տանը։ Ոչ մոտավոր Զարդան պատմում, ոնց իշքան պետք է ովքերով էի։ Իշքան պետք է խմած լինի։ Չգիտեմ, ոչ ադեկվատ վիճակում լինես, հա։ Ինչքան պետք է անջատված լինես, որ մտնես ուրիշի տուն։ Ավելապա դուրսը քնես։ Երբ որ մենք համերգների ենք գնում, Գևորգ, դու տեղյակ ես այդ ամենի մասին։ Լինում է այնպես, որ մենք ուշ ենք վերադառնում, եւ լինում է այնպես, որ երկար է լինում ճանապարհը վերադարձը։ Հա, հա։ Ճանապարհին լինում են ավելի մոտակա վայրերում ինչ որ ուրիշ արտիստների տուն, որոնք մեզ հրավիրում են։ Ահա։ Ահա։ Եվ ես տարածքին ծանոթ չեմ։ Բախի սխալմամբ քննում, այդ ինչ սխալմամբ։ Որովհետև գյուղում կան տարբեր տներ։ Մենք մարզերում էլ ենք համակտարել։ Մենք մարզերում էլ ենք։ Վայրի գազաններ։ Հա, Ռուսաստանն է ունի մարզեր։ Չէ, գիտեմ։ Ուղղակի որ սկզբից Սոչիա։ Հա, այսինքն այնտենց ինչ որ արտիստի տանն եք մնացել, էլի։ Դե չէ, չեմ հավատում։ Սա սխալմամբ քննել եմ, դա արդեն ուրիշ ձև պետք է հարցը ձևակերպես ուրեմն։ Այս դեպքում։ Սխալ եմ արել, որ քննել եմ։ Չէ, սխալմամբ քնելը ո՞րն է, եթե դու ցելով եթում ես մեկի տանը քնելու։ Եթե ես չգիտեմ, իհարկե ո՞րն է կոնկրետ նույն տարածքում։ Նայ, Հայաստանում սենց վիճակ կա։ Հենց վիճակ։ Հա, գնացիր համերգից հետ եկա։ Երբ նույն տարածքում կառուցում են մի քանի տուն։ Հա։ Եվ ես կոնկրետ չգիտեմ իմ ծանոթ եղբոր տունը ո՞րն է, հասկանում ես։ Հնարավոր է տենց։ Նայ, եմ լինի Ռուսաստան։ Մտելես մի անգամից քնելես։
Ce? Ha, voș, n-ara vora. Pais meca chem havat. Cafea khma kuchniun ban. Da im tun ne chi. Chnas devker gitem vor tens ha yeghe, vor martik tens shat khma tseghelen. Ornak, chgidem 8-erort harkum a irants tuna. Ai spus că nu sunt sută, nu am văzut că e bine. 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 Nu am văzut că ai tens de pierle în șatevel. Nu nisc aia, iar chici noi artistii ghidem concret, im colega ne din închenerin, bați ce imanum. Apa, apa, pe că arțăr, dar la scanar. Isc vorteh concret, pe că iar chei, iar chețiri vorteh. E un mijloc arumneș. Ce mișcăm o mijloc arumneș, anchet? Văd că ar ați ce mijloc arumneș, e te tens artarut de pierle. Te ima calitate. Ce, la ima patru, ojah. Ok. Ojah, ghides. Ojah. Ojah, restaurantul meu, mierkem. Păi, gândeam, ojah, mierkem. Ojah, ghides, cant arber zaler. Ca letni, ca zimni, ca în himna, ca în cacete, sunt sute arber, haros, sunt zaler, calica. Ima ies vor gnați mta himnakana, bnakanabar, en meca. Im imanalo vor tegem ies Harsaneki. Et ora. U vor arten handisavar ins tesav, sens ases vay Kevchan, tu steges? Asum ha, asum ba ins chen ase vor du pti yerkes? Asum du chgides, toshni jamis ekelem, du haytar ari ies mtnem yerkem. Ale tierkele un tascu, microfonul meu este la celul meu de harsul pe care îi tese lem, coski. Ce anac mă dăm copilans? Pus joc mă muri ce hars pe care îi câștigi. Tu ești bine să faci. Pus așa, ce spasesc noi mă, voș mă ce spasem, se paine li. Tu te tierkele și te skisat porat că sunt se spare de banze skis. E tot asta de amută, la bine, că e că e. Ia că lepsine. Cum mi-a tot ce e că lu. Asta ca ni hete vit șau na kem, asta e ojahi tonul în cean copmiț, e ves eli e că am sirov de asta vin în bandă, asta e tonul în el, mes în ghert pe rechei, eli. Ojahi. Te-n ținat aunit, că unul te stachis durseca, et arancum, de artele ușa cele mele mi-u s-ar să nichis, ce? Îndeamnă ierkum, et harsa ca tele, ovinț, văcare la vorbesc, pătirea harsa de chierke. Încă dur s-a galit să călute în macicam, te numai idzena, dimați s-a lăsat. Dimați de alitit s-a lăsat, clave. Utenț. Utenț, zato. Imaim ca artica asem. Nai, vor anchehta asem, oamenii ce ai schian cum în arabor. Mican ban ies, uraki. Mi cani bani. Harcer unes. Ha, harcer chunem, patas hanere în arten. Ureman, nach tu în artiste, vor vorte durzgas, sens ce pari. În slav că pare, vorte, voi mai cegiti o va omne pe ranum. Ha, bani, ce nu-i masă, ce? Harsu pese, ochima nai, ce? Harsu pese, masă. Ies un chest peste ei, iar cheluț, ies, ha, harsu pese, ca o aimană în mecă, ne vei reianța, are șatul, a hațat, sper că n-am. Ha, uite, zarma țat, e șochi, mai zic, uite, mi. Ies că artuam pe ca ura hațat. Ha, scăzbi mi. Scăzbi mi.
Miropen, atent sunt armata, sunt vat vicea chiar motnele. Mai că e chiar o tarță. Ucen zange vor hartsnen dures. Ես ժամեր եմ բանում, զանգել են։ Բայց դու խառն ես։ Բայց ես երկում եի, ինձ ինքա անասնի։ Բայց ես խառն եի։ Չէ, զանգել են, այդ վաղ մեր Սամոն հետս էր, որ հիմա Ամերիկա եղա Զարյանը պրոդյուսեր։ Սամոն այդ վաղ հետս էր, Սամոին է զանգում։ Խի, ես էլ հավատում եմ, օրինակ ես։ Խի, չես հավատում։ Սամոին է։ Ես վերջերս Գևորին ջան հավատում։ Զանգուն ասում են Սամ ջան, ես Գևի ձենը բանից ենք լսում, բա ուր եք դուք։ Ի դեպ Միացյալ Նահանգներում Կալիֆորնիայում եմ, այերևի, որ ժամերը 12 ժամեր մոտավորապես ոնց գցես բռնես։ Հա։ Կարամ մի հատ էլ պատմություն պատմեմ։ Չէ, ես մեկին չեմ հավատում։ Ես կոնկրետ ասեմ, ինչ ես հավատում։ Այլ վերջնական ինչ որ հարց չունես, որ եթե այնպես ստացվի, որ ես սխալ եմ, իհարկե ներողություն չեմ խնդրի, բայց շատ կզարմանամ։ Դնայի, որովհետև ոչ մի բան չէր բռնում իրար հետ։ Ոչ չէր բռնում, ապես նորմալ է, ես անջատված գնացի։ Միգուցե ես եմ սխալվում, չեմ հավատում։ Անջատված գնացի երկել եմ, սաղիդ կարա։ Տենց շատ է լինում։ Ես ինքս մի ամիս շուտ պետքա հուլիս երկեի, հունիս նույն օրը պատրաստված, շատ միջոցառումն է, շատ չէ, երկու միջոցառում cancel եմ արել, հա։ Պատրաստվել եմ, էլ շպարվել եմ, էլ վարսահարդարման եմ ներկա եղել, որ վերջում ներկա լինեմ նաև այդ միջոցառմանը, բայց ես հիմա քեզ հավատում եմ, բայց դա ընդհանրապես մի տարի պակաս էր, հուլիս և հունիս, ես սխալ էի հիշում, բայց քո պատմածի մեջ հիշելու համար ոչինչ չկար։ Ոչ չկա։ Շատ լավ։ Չեմ հավատում։ Դա մի հավատա։ Լավ, Զար ջան, եթե դու ես սխալ եմ, բայց չեմ հավատում։ Բայց եթե նույնիսկ, հա, եթե նույնիսկ սուտ լինի, ինքն ինձ պատմեց, որ օրինակ ես կհավատայի։ Մի խոսքով քո վերջնական որոշումը, որ դու չես հավատում։ Հիշեցնեմ, որ 1-0 հաշվին հաշվով ես պայն Գևը հաղթում, հա։ Հենց հիմա դու պետքա կամ հավասարացնես, կամ հաշիվը դառնա իր։ Բայց անհավատալի։ Եվ այսպեսով Գև ջան, պատտիր մեր թուղթը եւ տեսնենք արդյոք այս փաստը ճիշտ է թե սուտ։ Այս փաստը սուտ է, Զար ջան, շնորհավորում եմ, մալլադեց։ Եվ այսպեսով առաջի փուլում հաշիվը 1-1 է, իսկ մենք անցնում ենք մեր երկրորդ փուլին, որի անունն է վիդեոներ։ Եվ այսպեսով սիրելի ռուստադիտողներ, ահա եւ մեկնարկեց մեր երկրորդ փուլը, այո, մեր առաջի փուլի հաշիվը 1-1 է եւ թեժ պայքարը շարունակվում է։ Հիմա մենք կնայենք վիդեոներ, թեթև երկու վիդեո կնայենք եւ պետք է ուշակեք այդ վիդեոյի վերջը։ Ես ձեզ հարց կտամ, արդյոք դուք հավատում եք, որ այս վիդեոն կվերջանա սենց։ Այս տարբերակներ եք ասում։ Տարբերակներ, ու մի տարբերակ եմ ասում, որ պետք է որոշեք այդ վիդեոն կավարտվի այդպես թե ոչ։ Տարբերակ։ Այո, տարբերակներ։ Եվ այսպիսով եկեք հենց հիմա նայենք առաջին վիդեոն տեսողովակ։ Շիշը դες պատկես, որ կան water flip challenge ես անում, այսինքն ու դրանից հետո 5 քայլաշում են գնդակով պետքա փորձես տշես։ Որ գտնի գնդակը։ Շշի։ Ու 10000 դրամը կան, դա բայց վերա չեն շտապում, փորձում են, գնաց։ Այո։ Այո, ես քեզ խնդրում եմ ուղղակի, մնում եք ես ամենակարևորը 5 քայլ հաշվեմ, գնդակով տշես ու կպնի շշի։ Արի անենք, արի անենք, հաշվեք իր առաջը, 1, արի արի, 2, 3, 4, 5, ես ուղղում քայլեր եմ հաշվեմ, այստեղից։ Շիշը ցույց չեք տալի, հա։ Ցույց ենք։ Ասա դրա ցա շիշներ։ Դավայթի հիմա ես քեզ խնդրում եմ, դայ, հենց հիմա քեզ մի քայլ ուղում, ընդամենը մի քայլ անդատում ես 10000 դրամը արտելու։ Էլի մարդիկ եղել են ովքեր պատտան են, հավասար է կշռությունը ճիշտ է կան կողքով քուտի ուղի դնան։ Ինչ դավայթ։ Ինչ եք կարծում, այսինքն բաղկանում էր երկու փուլից, նախ պետք է շիշը պատտայր, որ կանգներ եւ դրանից հետո պետք է գնդակով խփեր, որ կպներ շիշին եւ ես կտայի նրան 10000 դրամ։ Ես տվել ես դու իրան 10000 դրամ։ Բայց արդյոք նա խփել է։ Ինքը կպավ շիշին։ Չեմ հավատում։ Ինքը արդյոք ես տենց եմ։ Ես հավատացի զարդ։ Այս շիշը ոչ ցած է, դա չեմ հավատում։ Այդ գցած կադրով երևաց։ Եղած բան ինչ ես հավատում։ Բայց կադրը ցած բան էր ասում։ Մոնտաժ։ Ոչ չեմ հավատում։
Ես վերջերս եւ չեմ կարում ոչ մի բանին ու եւ ոչ մեկին հավատալ։ Սար, ոնց քցած շիշը։ Ես հավատում եմ, որ կպա։ Եթե ստացվելա, ուրեմն ինքը շատ հաջողակ է։ Միլիոններից այն մեկն է, ով կարողացավ հաղթել 10,000 դրամ։ Շատ լավ։ Դու չես հավատում, Զարդյան։ Դու չես հավատում, Գևը հավատում է, շատ լավ։ Եկեք միացնենք վիդեոն եւ տեսնենք այս վիդեոյի շարունակությունը։ Ինչ կա դրա մեջ չհավատալու, Զար։ Որ ինքը տշես դու գնդակիովս չտեսար։ Այնից նայեք, ծմա կայնում է։ Բայց մի թափից արել էս աղջիկը, մանալած։ Մի բանից ցաղարելա։ Շատ լավ, Զար ջան, տես պետք էր հավա։ Տես Զար ջան, պետք էր հավատալ, որտեվ այնց վիդեոը որ կարող էր գցել, էլի։ Ինձ վերաբերել եք չեմ հավատում, ես եկել եմ չհավատալ։ Հա, վсё, ճիշտ է, հաղորդման անունը տենց է, պետքա տենց էլ ասել։ Շատ լավ, եկեք դիտենք մեր երկրորդ վիդեոն եւ վերջին վիդեոն եւ տեսնենք արդյոք դուք կհավատաք թե ոչ։ Նկարում եմ, ես գոնե բանեմ, դու միանգամից նկարի, ես ասում եմ։ Նկարում եմ, բանեմ։ Փակ աչքերով։ Ավա, ինձ մոտ հետո մորցնում եմ տեղը։ Ահա, բայց ես կարամ մոտիկացնեմ գնդակը։ Չէ, իդիոտ, ես կարամ մոտիկացնեմ գնդակը, սիրելի ժողովուրդ։ Ես գնդակը կարամ մոտիկացնեմ։ Սա լավ խփում եմ, ինչ եղավ եղավ, նկարում ես։ Հա, ես կո մտեմ։ Հենց հիմա բոլորը մեկնաբանություններում մոտ պայման գրեք, մի կա գոլ ես անելու։ Նկարում եմ։ Որ ձեզ մոտավոր բացատրեմ, ես գնդակը տեղափոխել եմ դաշտի մի ծերից մյուս ծերը ու այդ ամեն ինչը աչքերս փակ ու մոտեցել եմ այս կետին եւ այս կետից պետք է խփեմ գոլ, բայց աչքերս փակա ոչինչ չեմ տեսնում։ Ինչ եք կարծում։ Մի քիչ էլ առաջ գտակ։ Բայց խապուսիկա նկարահանած։ Դե հա։ Ինչ առաջի վիդեոն էլ էր խապուսիկի նկարած։ Այո, չէ։ Չէ, դե նորմալ նկարած է հեռախոսով։ Ինչո՞։ Հեռախոսով թե կամերավի ի՞նչ կապ ունի։ Նորմալ նկարած է, խապուսիկի բան չկա։ Երևում է, հա։ Սա տատանում։ Ինձ թվում է, չէ։ Կանգնած ձևն էլ է երևում, անկյունն էլ է երևում ինչա բռնելու, բայց։ Ինձ թվում է գոլ չի գնաց։ Ինձ թվում է գոլ չի գնաց, հա։ Ինձ թվում է գոլ չի գնաց, հա։ Այս անգամ ընդհանրապես պետք է չհավատամ։ Չես հավատում, որ գոլ կանեմ։ Դու էլ չես հավատում։ Շատ լավ։ Չէ, լավ, ես եթե Զարան չի հավատում, ես հավատամ։ Պրատիվա վեսա թե ո՞նց։ Դե բա ի՞նչ անեմ։ Օկեյ։ Դու հավատում ես, որ գոլ կլինի։ Դու հավատում ես, որ ես չեմ կարողանա խոցել այս դարպասը։ Ես հավատում եմ, որ դու ավելին կարաս կանես գոլը, բայց այս տվյալ բանին ես ասում եմ չեմ հավատում։ Շատ լավ, միացեք վիդեոն։ Ուզում եմ մի բան հարցնեմ, էլի։ Օկեյ, շատ ուրախացա, որ ես հարցեցի։ Մի բան եմ ուզում հարցնեմ։ Ստոպ։ Տվեք վիդեոն։ Մի բան հարցնեմ, էլի։ Այ ցույց տամ էլի։ Հա, իհարկե։ Այ այս մասով ոտի որ խփում են։ Ոնց կարող է այդպես ուղիղ գնալ։ Մինիմում պետք է այսպես ծուռ գնալ։ Այդ ոնց է ճարճարվել, որ այսպես խփեց։ Դե վաբշե այսպես պաս են տալի, խփում են բանն է։ Հա, բայց քանի աստիճաններ թեքվել, կոնկրետ այս կողմ էր տանում։ Հենց այդ ես չգիտեի էլի որտեղ է կոնկրետ գոլերը, դրա համար է այսպես ուղի խփեցի։ Ու ամեն դեպքում չհավատալը ճիշտ էր այս բանին։ Այո, չհավատալը։ Դե ես սկզբանը չի հավատում դրա համար։ Գևը ամեն ինչին հավատում է, չի կարելի ցավտալ։ Եվ այսպիսով առաջին վիդեոն ճիշտ գուշակեց Գևը, երկրորդը՝ Զարան, այս փուլում մենք եւս ոչ ոքի ամես մոտ անցնում ենք երրորդ եւ կարելի ասել որոշիչ եւ ամենահետաքրքիր փուլին։ Այստեղ կենտրոնանաս։ Այստեղ դու պետք է հիշես, որ մեր հարաբերությունների վրա դա չի ազդի։ Ես հետո կասեմ ես։ Թեշ պայքարա գնում։ Մենք անցնում ենք մեր երրորդ փուլին։ Գնացինք։ Սիրելի հեռուստադիտողները, հայ եւ մեկնարկեց մեր երրորդ եւ ամենահետաքրքիր փուլը, հաշիվը հենց հիմա ոչ ոքի է, այո։ Մենք շատ թեշ պայքարի մեջ ենք, 2-2, այո, ոչ ոքի հաշիվը, եւ հենց հիմա ձեզանից ինչ որ մեկը պետք է հաղթի անպայման, որովհետեւ ոչ ոքին մի քիչ անհետաքրքիր կլինի ինձ թվում է, դրա համար պատրաստվում ենք մեր երրորդ փուլին, իսկ ես ձեզ պատմեմ կանոնների։ Ես հավատում եմ զապը։ Տեսնենք, տեսնենք։ Եվ այսպիսով մեր մասնակիցներից յուրաքանչյուրը պետք է մոտենա վարակույրին եւ նայի թե ինչ է կատարվում վարակույրից այն կողմ։ Այնտեղ կամ կլինի ինչ որ գործողություն, ինչ որ բան կկատարվի, կամ կլինի ուղակի ցուցանակ, որի վրա գրված կլինի թե ինչ որ մի բան գրված կլինի, բայց այդ բանը տեղի չի ունենա վարակույրից այն կողմ։ Բայց մենք պետք է գանք, նստենք մեր տեղերում եւ պատմենք մեր հակառակորդ մասնակցին այնպես, իբրև այդ բանը այնտեղ իրականում տեղի է ունենում։ Դրա համար շատ թեժ պայքար, այստեղ մեր վարակույրի հետևում փոքրիկ սենյակ է, բայց
Հավատացեք այս սենյակում մեր հաղորդման շրջանակներում տեղավորվել են շատ-շատ բաներ, դրա համար մի մտածեք, որ այնտեղ չի կարա լինի ինչ որ նենց բան, որը մեր հակառակորդ մասնակիցը մեզ ասում է։ Այո, հակառակ իրականության, ինչ-որ սկսում հավատալ։ Դեվիդ Կոպերֆիլդն է ստե, այս կարող է ասած դինոզավր դուրս գա հետո նա։ Շատ լավ, Գև ջան, արի ես անգամ դու սկսի, անցած, այո, դու սկսիր, մոտեցիր վարակույրին եւ տեսնենք թե ինչա այնտեղ կատարվում է, կամաց գնաս վարակույրը սա է, Զար ջան, իսկ մենք իրար հետ չփենք, դու այն կողմի վրա մինայի, թող Գևը հանգիստնայի, ինչ կա, ինչ պլաններ կա։ Պլաններ կա մի ձև տեսնել այնտեղ ինչ է կատարվում։ Չէ, բացի դրանից։ Չէ կատակում։ Ինչ որ նոր նախագծեր, չգիտեմ։ Ուզում եմ ուրախություն։ Ուրախություն։ Հա, չգիտեմ ինչ տեսքով կլինի, ուզում եմ ուրախություն։ Ուրախություն։ Այո։ Ուրախություն, շատ լավ, կսպասենք ուրախության։ Շատ ուրախություն։ Օրինակ է շոուն ուրախությունը։ Ահա, արդեն ճիշտ ճանապարհին եմ։ Շատ լավ։ Կամաց-կամաց ուրախանում եմ։ Ամեն օր մենք շոուին հյուր կկանչենք ձեզ։ Ես կգամ։ Քեզ ու գեր։ Եվ որը երկար է մնաց այնտեղ։ Ավելի եմ սկսում հավատալ։ Քանի դեռ կարա բան չլինի ընդհանրապես, կարող ուղղակի դերասանություն լինի այս, դրա համար պետք չի հավատալ։ Դու էլ կարաս այդպես։ Շատ լավ, Գև ջան, կարաս արդեն գաս, դու մինայի Զար ջան, ուղիղ ինձ նայի, հա, որ անմիջապես հա, ասենց բանը լալն ու պաստորեն։ Շատ լավ, հիմա Գևը նայեց, թե ինչա կատարվում վարակույրի հետևում, այնտեղ կամ ինչ-որ գործողություն էր, կամ ուղղակի պլակատի վրա գրված էր, որ ինչ-որ բան։ Գև ջան, ինչ էր այնտեղ տեղի ունենում։ Ես արդեն ոգի եմ վախում է։ Կյանքում առաջի անգամ բախում։ Իրականում այդ արտահայտություն կա, որ ասում է, բայ ոնց էին ասում, կարի մի հատ նայեմ գամ էլ մի վարկեր։ Ոնցր դուր եկել։ Հավատալի է, հա ոնց որ։ Ոնցր դուր եկել։ Ոնդեղ շառնակի նկարանում։ Ասում է, դες մի արտահայտություն չէ, կա, որ ասում է գժերը դիվալ են գշում։ Գժերը դիվան են քշում, ի՞նչ են նայում դրանց։ Գժերը դիվան են քշում, ներսում։ Կոնկրետ դիվան են քշում գժերը։ Իսկ գժերը թղթով գժեր են։ Չգիտեմ բախտը։ Ես առաջ անգամ եմ տեսնում գժեր դիվան քշող։ Դիվան քշող գիր առաջ։ Բարձնել ռում։ Որ հարևան տեղավարում կարա դիվան լինի, դրան հավատում եմ։ Դե, բավ։ Իսկ որ գժեր, չէ՞։ Այ, այդ ա մի քիչ կասկածես։ Բայց Զենան է կդ։ Չէ, հանգար ձեն չանեք, եթե այնտեղ մարդ կա, ես էլ չգիտեմ, էլի մարդ կա թե չկա, բայց ձեն պետք չանե։ Հավատում եմ։ Այսինքն դու հավատում ես, որ վարակույրի ցանկում կան գժեր։ Մարդիկ, ովքեր ուղակի սենց հետաքրքիր հումորով բաներ են անում, այնտեղ հնարավոր է։ Մոտենում եմ վարակույրին, բացում եմ այն եւ տեսնենք արդյոք այնտեղ տեղի ունենում ինչ-որ բան, թե ոչ։ Օքեյ։ Եվ այսպիսով ուշադրություն, բացում ենք վարակույրները եւ այնտեղ այո գժեր են, որոնք քշում են ձիվան եւ լավ է, լավ է, տասին ոս կարա է չարա։ Իրոք ո՞ր ձան։ Հիմա թուղթ կա։ Չարտում ես թղթով են հիմա իրանք, թե ո՞նց։ Էն անում է թուղթը, դու էլ ասում ես։ Շատ լավ, շատ լավ։ Մերսի։ Էնա թուղթը անում Զար ջան, տեսալ։ Սա կարա Զարան։ Զարան, հա, 1-0։ Այս փուլում 1-0, քեզ շնորհավորում եմ, ապրես։ Այսինքն հավատալու էր, էլի ստացվում է, որ կարան նման բան տեղի ունենա։ Դե դժվար գժանոցից մարդիկ ներկա լինեին, դրա համար։ Չէ, կարող ուղղակի դատարկ լիներ սենյակը։ Ուղղակի ճանապարհին մտնեին մի հատ այս խաղի մեջ մասնակցեին, շարունակեն։ Այո, հնարավոր է։ Դե սկսում եմ հավատալ։ Հա, կամաց, կամաց։ Շատ լավ։ Հավատում ես, չես հավատում։ Ամեն ինչ ավելի լավ է լինելու։ Դե ինչ, Զար ջան, հիմա քո հերթնա, գնաս եւ տեսնես ինչ է կատարվում վարակույրի հետեւում եւ գաս եւ Գևեն քեզ հարցեր տանք։ Եվ ստեմ Գևին։ Այո։ Կարող եմ գնալ։ Այո, մոտեցիր վարակույրին եւ տեսնես ինչ այն կատարվում։ Ես տարբերություն քեզ չեմ ստում։ Գև ջան, իսկ մենք շփվենք իրար հետ մինչեւ։ Ինչ կա, նոր երկեր, նոր տեսահոլովակներ երբ են լինելու։ Կան նոր երկեր էլ կան, նոր տեսահոլովակներ էլ կան, կա նաև համերգային ծրագրեր Հայաստանում, թե Հայաստանում, Հայաստանից է պետք է սկսվի, բայց հələ որ պասողական
Սպասողական դիք շատ լավ, կսպասենք անպայման, մեծ սիրով։ Զարջան, ինչ կար վարակույրի ետևում, խնդրեմ հենց հիմա մեզ պատմես, մենք շատ հետաքրքրությամբ։ Իմ տարբերակում երբ կապույտ էին հագնում, ստեղ մի քիչ ուրիշ մի շոր էր ավելի։ Մի քիչ ուրիշ, հետաքրքիր է, ինչ ուրերով, ինչ ուրերով էին, ինչ էր այնտեղ կատարվում։ Նու դժվար քիմիկոսները տենց հագնվեին, բայց տենց հագնված էին իրանք, ինչ-որ բաներ էին փորձարկում։ Այսինքն վարակույրի ետևում կոնկրետ ինչ կար, քիմիկոսներ էին, երկու հոգի բան էին փորձարկում, քիմիկոսներ, երկու հոգի փորձարկում էին անում, փորձարկում էին անում, գժերից հետո ոնց չի փորձարկում, ինչ փորձարկում էին անում, ես չեմ արի տենց փորձարկում, ինչ փորձարկում էր, ընդ հետաքրքիր փորձարկում էր, հա բաս էլ, հա ընդրում Այդ ինչ արդեն, ինձ էլ է հետաքրքիր։ Ասա, այդ ինչ եք փորձում այ ախպեր։ Չէ, փորձարկողների պակաս չունենք Հայաստանում, փառք Աստծո, ամեն մեկը մի բան փորձարկում, հա։ Հիմա ներ մի բան փորձարկում։ Ամեն մեկը մի բան փորձարկում մեր վրա։ Զարջան, համար կարող է հավատամ ես էլի, որ տենց հավատաս։ Դե բայց ինչ եմ փորձարկում, հետ եմ ուզում հասկանամ, պտի դու մետ մի բան ասես, հետ է հասկանամ, հավատում եմ, թե չէ, ինչ որ բան ասես։ Ինչ են ալ։ Անհիմն շարժումներ։ Անհիմն շարժումներ։ Այո, ինչ որ փորձ։ Իսկ կարող է տենց ներքին ռիթմիկա կա իրաց մեջ, դու չես լսում։ Չէ, չի կար հավատա։ Ոչ մի ռիթմիկա չկա։ Ուղղակի անիմաս շարժումներ։ Բայց ո՞նց իմացար քիմիկներ էին։ Փորձարկումով է անում էլ։ Ուժ հաստատ դա ֆիզիկայի հետ կապ չունի։ Դա շատ կար ինչ որ բաներ փորձարկում, հա, պտած տարաններ կա, մոտները նյութեր կա։ Մի հատ տար։ Կարող է տարակենք ստեղ։ Չեմ կարծում, բայց ես կարող եմ ծաղից տրենք։ Չէ, դե իրականում կարծում եք, ջան։ Դե իրականում կան, դե ինչ որ բաներ կատարվում է հավատում, բայց զառան չի ասում կոնկրետ ինչ, որ ասեմ կոնկրետ դրան հավատում։ Անի շարժումներ են անում ինչ որ տարայով։ Ես չգիտեմ դա ոնց է կոչվում։ Կարող է բարմեն են տենց բաներ են անում։ Չէ, այդ կոլբաներից մի հատ տենց բանա։ Բարմենը կոլբայով ոչինչ չի անում։ Ես չեմ տեսել բարմեն կոլբայով։ Ինչ գիտես։ Ես տեսել եմ կրակներով, չգիտեմ լցում են։ Չէ, կոլբա։ Ոչ բաժակ, ոչ բան։ Այո, ես չեմ տեսել։ Ես չեմ տեսել։ Դե բանա, տես թազա մոդա է, չես տեսել։ Ես չեմ տեսել։ Բայց ինչ որ ես տեսա տպավորիչ։ Հետա քրքիր է։ Այդ կոլբան ձերքում շարժումներ են անում բարմենի։ Չէ, հավատա։ Ախպերս մեր։ Մի խոսքով արակուրի հետևում ինչ ես կարծում, Գև ջան, կան նմանատիպ մարդիկ։ Դե կան նմանատիպ։ Կարող է նաև դատարկ լինի սենյակ։ Դե որ սրանից առաջ գժեր կային, այդ քիմիկոսներ կամ փորձարկում անողներ կլնեն ու կլնեն։ Հա, կլնեն։ Ինչ թվում է, ես հա հավատում եմ, բայց չէ որ հավատամ։ Ասա հավատում եմ։ Դու հավատում ես։ Հա, որ տենց քիմիկոսներ են ինչ որ process-ի մեջ։ Շատ լավ, եթե անտակտ շարժումներով, հա։ Անհիմն։ Ասացիր, անհիմն։ Անհիմն շարժումներ։ Անու անտակտ է կարելի ասել, բայց անհիմն։ Անհիմն, հա։ Անհիմն շարժումներով։ Եվ ռիթմիկայի բացակայություն։ Հա, լավ։ Շատ լավ, Գև ջան, դու հիմա հանկարծ սխալ ես պատասխանում։ Ես կրվում եմ։ Դու պարտվում ես։ Հա, օքեյ։ Օքեյ։ Հա։ Նեղանալ չնի։ Շատ լավ, ես մոտենում եմ վարակույրին եւ տեսնենք թե արդյոք այնտեղ կան քիմիկոսներ, որոնք անում են ինչ որ փորձակ բառ ո՞նց էր։ Փորձարկում։ Փորձարկում, շատ լավ։ Մոտենանք վարակույրին եւ բացենք մեր վարակույրը։ Եվ այս պիսով այնտեղ դատարկ էր։ Ոչ մի բան տեղի չեր ունենում։ Ահա, ուղակի։ Ուղակի գրված էր։ Ուղակի գրվեցին։ Ուղակի ես փորձում էի։ Ես առավոտյան ինձ հանի բերիստը գրվածրի ճամփիր։ Ուզում եի մի անգամ կյանքումդ ինձ հավատայի։ Շնորհավորում եմ քեզ հավատացի։ Քույներ, Գև ջան, ապրես շատ մասնակցության համար։ Մերսի հավեսի համար։ Իրոք շատ ուրախ էինք մեր այսօրվա հյուրերին տեսնել մեր հաղորդման շրջանակներում, հաղթեց Զառան։ Ձեզ հետ էր Միկա Թանգյանը, չեմ հավատում հաղորդումը, կհանդիպենք շատ շուտով։